Հաջակցություն Արցախի եվրոպացիները հանուն Արցախի հարթակի նախաձեռնությամբ հունվարի 27-ին և 28-ին եվրոպական 14 երկրների ավելի քան 50 քաղաքներում տեղի են ունեցել հանրահավաքներ և այլ միջոցառումներ։ Միջոցառումներին մասնակցել են ինչպես Եվրոպայի հայությունը, այնպես էլ տասնյակ եվրոպական կազմակերպություններ, որոնք ազգային կառավարություններին և համաեվրոպական ղեկավար կառույցներին իրենց պահանջն ու հորդորն են ներկայացրել Արցախի բռնի հայաթափման, ադրբեջանցիների կողմից Արցախում հայկական մշակութային ժառանգության բարբարոսական ոչնչացման նուխված գործողությունների կապակցությամբ։ Այդ առիթով Արցախի Հանրապետության ազգային ժողովի 4 խմբակցություններն ուղերձ են հղել միջոցառումների մասնակիցներին։ Ուղերձում մասնավորապես ասվում է. «Այն ամենը, ինչ տեղի ունեցավ Արցախում 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում և 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի և Թուրքիայի համագործակցությամբ, ունի մեկ անվանում. Օսմանյան կայսրության ժամանակներից սկիզբ առած թուրքական հանցավոր ծրագրերի շարունակություն։ 100 տարի առաջ հայ ժողովրդին ցեղասպանության ենթարկելու գործողությունները կրկնվեցին մեր օրերում, բայց մեկ չնչին տարբերությամբ՝ առաջատար դեր վերապահելով Ադրբեջանին։ Միջոցառումներ կազմակերպեցին 14 երկրների ավելի քան 50 քաղաքներում, մասնավորապես Ավստրիայում, Բելգիայում, Բուլղարիայում, Կիպրոսում, Չեխիայում, Ֆրանսիայում, Գերմանիայում, Հունաստանում, Ռումինիայում, Իսպանիայում, Շվեդիայում, Շվեյցարիայում, Նիդերլանդներում և Միացյալ Թագավորությունում։ Եվրոպայի հայությունը, ինչպես նաև տասնյակ եվրոպական կազմակերպություններ, հունվարի 27-ից 28-ը հավաքների և զանազան այլ գործողությունների միջոցով իրենց ազգային կառավարություններից, ինչպես նաև համաեվրոպական ղեկավար կառույցներին պահանջեցին հստակորեն դատապարտել Արցախի հայության նկատմամբ Ադրբեջանի կողմից կիրառված էթնիկ զտումների և ցեղասպան քաղաքականությունը, անհատական պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության նկատմամբ, որը պատասխանատու է Լաչինի միջանցքի անօրինական շրջափակման, հրադադարի խախտումների, սեպտեմբերի 19-ի և 20-ի ագրեսիայի և Արցախում իրականացված էթնիկ զտման համար, օգտագործել առկա բոլոր լծակները ստիպելու Ադրբեջանին անհապաղ և անվերապահորեն ազատ արձակել 2020 թվականի սեպտեմբերի 27-ից ձերբակալված բոլոր հայ ռազմագերիներին, քաղաքացիական պատանդներին, ինչպես նաև 2023 թվականի սեպտեմբերից ի վեր առևանգված Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչներին, նպաստել շոշափելի միջազգային անվտանգային երաշխիքների տրամադրմանը, արցախահայությանը հնարավորություն տալով օգտվելու հայրենիք վերադառնալու անկախտելի իրավունքից, Արցախին տրամադրել միջազգայնորեն երաշխավորված ինքնակառավարման կարգավիճակ, արդյունավետ ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, բացառելու Հայաստանի Հանրապետության նկատմամբ ագրեսիայի ցանկացած դրսևորում և Հայաստանի ինքնիշխանությունը վտանգող ցանկացած գործողություն, Հայաստանին տրամադրել համապատասխան օգնություն Արցախից բռնի տեղահանված բնակչության կարիքները պատշաճ կերպով հոգալու համար։